Գրանցել է երկու պատգամավոր Գերան Մանզորյան համեցեք։ Մի քանի օր առաջ լրատվամիջոցներով տեղեկություն իմացանք, որ դատավորներից մեկը պահանջել է 150 000 դոլար կաշառք և մասամբ ստացելու ձերբակալվել է։ Ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը, այդ թիվը դատական համակարգի համար նորմալ թիվ է, թե միջին, թե շատ բարձր թիվ, ինչ կաշարքի ոլորտում այդ կոռուպցիա ինչ թվեր են պատտվում դատարաններում և ձեր վերաբերմունքը այդ կաշարակերությունը ընդհանրապես հնարավոր է դատարաններից վերացնել, թե միշտ առնչվելու ենք նման երևույթների։ Սա առաջին հարցը և երկրորդ հարցը, որը հնչեց մեկ այլ թեկնածուին ժամանակ և ձեզ ներկայացնելուց, ի վերջո դատավորները իրականում ազատ են, թե ազատ չեն, թե իրենց միշտ ներքին, այսպես ասած, գրաքննությունը կաշկանդում է, այսինքն, երբ որ մանկահասակ երեխա ունեցող կին է և որ նա մոլագար մարդասպան չէ, տերորիստ չէ, չգիտեմ, վտամարդու կյանքի համար վտանգավոր հանցագործ չէ, դատավորը նրան կալանավորելիս ինչով է առաջնորդվում, այ ես միշտ ուզում եմ դատավորներից հասկանալ, ինքը ինչով է առաջնորդվում, հանուն պետության, հանուն իր անձնական բարօրության, թե ինչով, որ ասենք կարող է ինչ-որ տնտեսական հարցով դատը կասկածելի ինչ-որ հանցագործության դեպքում, որոշի, որ պետք է այդ կնոջը զրկի ազատությունից, այդ դատարաններում ինչ պետք է արվի, որ դա փոխվի, թե պետք չի փոխվի, ես ձեզ շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Նազարյան, ես երկրորդ հարցից դերևս սկսեմ։ Ինչ վերաբերում է ազատ լինելուն դատավորների, ես կարծում եմ, որ ազատ են, որովհետև ես այդպես եմ մտածում, ես այդպես եմ գործում և մեծ առումով գործում ենք անխավարկած, որ պետք է բոլորը ազատ լինեն։ Եթե իհարկե կան առանձին դեպքեր, ես դրանց մասին տեղեկություն չունեմ և չեմ կարող անգամ քննարկման առարկա դարձնել։ Իսկ ինչ վերաբերվում է դատավորի որևէ որոշում կայացնելիս ինչով է առաջնորդվում իմ պարագայում ու առնվազն մեծամասնության բոլորը ղեկավարում են օրենքով, հիմք ընդունելով նաև սահմանադրական նորմերը և միջազգային իրավունքի նորմերը։ Դուք կոնկրետ դեպք նշեցիք, ինչի մասին ես ըստեյության տեղեկություններ չունեմ, անգամ մամուլով մեկ-երկու հրապարակում աշկիս տակ ընկել, հետևաբար չեմ կարող այդ մասով որևէ մանրամասներ հայտնել, բայց ինձ համար սկզբունքային է, որ պետք է առաջնորդվել օրենքով և սահմանադրությամբ։ Հանուն արդարության ես էլ ավելացնեմ։ Ինչ վերաբերվում է այն արձադրմանը, որ սնանկության դատարանում այդ դեպքը տեղի է ունեցել, դրա հետ կապված կա հարուցված քրեական գործ, նախաքննություն ընթանում է, դատավորի նաև ազատության հետ կապված հարցը քննարկվել է բարձրագույն դատական խորհրդում, իհարկե ես չեմ մասնակցել հարցակուրթում առաջնահերթասակուրթում գտնվելու պատճառաբանությամբ, անմեղության կանխավարկածը չխախտելու տեսանկյունից նաև ելնելով, ես և չեմ տիրապետում, ամենայն դեպս այն ինչ տեսահոլովակ, որ դուք ասում եք, դա եմ իգուց է նաև ես դա եմ տեսել, բայց որը մանրամասներ չեմ տիրապետում, քննությունը ցույց կտա։ Նաև անդրադառնում են հարցին ձեր, թե որն է նորմալը։ Իրականում այդպիսի թիվ չկա, որին կարելի ասել նորմալ, այսինքն չպետք է այդ թիվ լինի, որ մենք ասենք, օրինակ, հիմա դուք ասում եք 150 000-ը նորմալ է, ես ձեզ ասում եմ, նորմալը զրոն է, նորմալը արդարադատություն իրականացնել է օրենքի սահմանադրության համապատասխան։ Շնորհակալ եմ հարցի համար։ Շնորհակալություն պատասխանի համար, ես ուղղակի ոչ թե կոնկրետ դեպքերի եմ ուզում, որ դուք պատասխանեք, որովհետև եղավ դեպք, երբ որ դպրոցի նախկին տնորենին, որը ուներ շատ փոքրիկ երեխա, էլի կալանավորեցին, հետո կալանավորեցին մի ակտիվիստ ու հետո մի պաշտոնյա կնոջ, հետո չգիտեմ մի մասնագետ կնոջ, ես եմ ուզում հասկանամ, որ ով է ստիպում դատավորին, կարող են ստիպել դատավորին, որովհետև ես
Uzum em vorpes duk datakan hamakarkhi nerkayatsuch hanrutyana voch miayn ints hanrutyana asel inch e tegi unenum duk asmek orenkov e arashnortvum ayo orenkov bats es khortanum esteg menk entunelen orenkner vor tnayin kalank chigitem ish vor espisi michosner en samanum vor chigites khi hazvadep e kirarum yes uzum em asem inchu e datarana datavor e dimum et amenakosht խափանման միջոցին ինչ վերաբերում է կաշառքի չափին ես նկատի ունեմ այս գումարների շրջանառությունը 150,000 որը ասենք սովորական մարդու համար ինչ որ ահռելի գումար է թվում դատարանում մեր թվերի շրջանառությունը դա սովորական երևույթ է եւ ի վերջո ինչ է պետք անել որ դատավորը կաշառք չվերցնի ինչ է պետք փոխել այս երկրում շատ լավ Ես չեմ ասի ինչ անենք որ դատավորը կաշառք չվերցնեն, բայց ես կասեմ որ այն հակակոռուպցիոն քաղաքականությունը, որը որ տարվում է, համոզված եմ իր ազդեցությունը կունենա, ինչի մի մասն ինքնակազմում դատավորների աշխատավարձների բարձրացումը եւ նաեւ սոցիալական երաշխիքների համապատասխան երաշխիքների ապահովումը։ Ես համոզված եմ, որ այս փոփոխությունները նաեւ վերջերս էլ բավականաչափ աշխատավարձի բարձրացումը տեղի ունեցել դատական համակարգում միջինը դատավորների աշխատավարձը մոտ 50%-ով, հա 30-40 ինչ որ մի մասի համար այլ թիվ միջինացված 40-50%-ով աշխատավարձերի բարձրացում տեղի ունեցել է ու ես համոզված եմ որ սա իր դրական ազդեցությունը ունենալու է ինչ վերաբերվում է ձեր մյուս հարցադրմանը կալանքն է ընտրվում մենք գիտենք որ բացի կալանքից բարձր այլ ընտրանքային խափանման միջոցների մասին եք նաև դուք ասում տնային կալանք կամ այլ խափանման միջոցի ամեն գործով ես ընդհանուր հա ձեզ խնդրում եմ պատասխանաս անցալեք այդպես որ ընդհանուր եմ պատասխանում ես որովհետև յուրաքանչյուր գործով յուրաքանչյուր գործով փաստական հանգամանքները տարբեր են ես չեմ կարող ասել որ գործով դատավորը ինչ ձևով է մտածում ու հնարավոր է որ դատավորը մի դեպքում հա անձի ֆիզիկական անձ պատկերացնենք մի դեպքում x դատական ակտ կայացնի մյուսի դեպքում x դատական ակտ բայց հիմքում լինեն այլ փաստակազմեր որոնք որ անձին գնահատման պետք է ենթարկի դատավորը օրենքի եւ սահմանադրության հիման վրա շնորհակալ եմ հարցին